Արցախի հերոս Ալեն Մարգարյանի ապրված արտասովոր ապագան անցած ու գալիք օրերի ներկայությունն էր ընտանիքում։ Նրա 2 տասնյակից ավելի գարուների կենսափորձում ամբարված գիտելիքների պաշարը ճիշտ ապրելու եւ ապրեցնելու մասին է։ Ալենի ապրած ամեն մի օրը կյանքի չբացահայտված գոտի թափանցելու օրինակ է։ Նա կյանքը ապրեց անհագուրդ սիրով եւ իր կյանքի վաղանցիկ ակնթարթների տևողությամբ հաղթեց մահը, դարձավ բոլորի Ալենը, իսկ երազանքները հաղորդագրություն ապագային։ Ինչպես փոխել աշխարհը կամ ինչպես լինել բոլորից տարբեր։ Բազմաշնորհ ռեժիսորը Ուսման զինանոցում հեքիաթագրից մինչև ապագայի երազանք տարբերվեց այլմոլորակային էությամբ։ Երգով, պարով, գիտելիքով, ճամփորդական ճամպրուկով Ալենը գիտակցաբար ընտրեց հայրենիքը, անմահությունը, հերոսացավ ու պատգամեց սիրելս միմյանս։ Ալենի ֆենոմենը դեռ երկար երևի թե չի բացահայտվի, որովհետև միայն ֆենոմեն լինելու պարագայում է հնարավոր ունենալ այդքան երիտասարդ, ընդամենը 21 տարիների կարճ կյանք, բայց նման փարահեղ ուղի որդեգրել։ Ամբողջովին սեր էր Ալենը, քայլող սեր, բարություն, մարդասիրություն, ջերմություն, կարծես արևն էր երկրի վրա, մշտապես ջերմ, լայն ժպիտով, շուրջը կարծես արևի շողեր էր տարածում, ամբողջ էությունը լցված էր բարությամբ, դիմացինի նկատմամբ որևէ լավ դրական բան անելու մեծ ցանկությամբ, եւ իր կյանքը հենց այդպես էլ ապրեց, ինքնազոհ, անձնազոհ եւ գտնում էր, որ մարդու մեծագույն արժանիքը դա դիմացինի համար որևէ լավ բան անելու մեջ է։ Բազմաշնորհ էր Ալենը եւ նույնիսկ վերջին զանգի, վերջին դասի ժամանակ ունենք տեսանյութը, որտեղ իր դասղեկը շնորհում է կոչումներ երեխաներին եւ Ալենին բաժին է ընկնում ամենաշնորհալի, տաղանդաշատ տիտղոսը։ Եվ դասղեկն ասում է, կարծես մի մարգարեությամբ, Ալենի մասին դեռ շատ երկար ենք լսելու եւ խոսելու։ Ցավոք սրտի նման տխուր ավարտով։ Չնայած որ համոզված եմ, որ միևնույն է, Ալենի փառավոր ուղու մասին շատ պիտի խոսվեր։ Պիտի խոսվեր նրա ստեղծագործությունների, նկարահանած ֆիլմերի, գրված հեքիաթների եւ բեսթսելեր դարձած գործերի առիթով։ Բազմատաղանդ էր։ Իրականում սա սիրող մոր սուբյեկտիվ կարծիք չի։ Ես ձեզ փոխանցում եմ բոլոր այն մարդկանց կարծիքը, ովքեր գեթ 5 րոպե առիթ է ունեցել Ալենի հետ շփվելու, նրա հետ 2 խոսք գոնե փոխանակելու։ Դեռ փոքր տարիքից տարբերվում էր իր յուրօրինակությամբ, ամեն ինչով, թե պահվածքով, թե աշխարհայացքով, թե հարցերի շուրջ իր կոնկրետ վերաբերմունքով եւ իր անսահման լուսավոր տեսակով, լուսավոր ու պայծառ։ Զարմանալիորեն իր մեջ ներդաշնակված էին 2 ծայրահեղությունները։ Մեկը ակտիվ, էնտուզիաստ, աշխուժ, ուրախ, մյուսը հանգիստ, հավասարակշռված, լրջախոհ, շատ խոհուն, տրամաբանված, զարմանալիորեն համահունչ ներդաշնակություն էր Ալենը։ Մեծ հոգեբան էր, մեծ մանկավարժ էր, դարձյալ փաստում եմ իր ուսանողների կարծիքը։ Լինելով դեռ ուսանելով մանկավարժական համալսարանի ռեժիսուրայի ֆակուլտետում, իր բացառիկ տվյալների եւ ընդունակությունների շնորհիվ նրան հրավիրեցին դասավանդելու Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում։ Ինքներդ գիտեք, թե ինչպիսի բարձր հարթակ է Թումոն եւ ոչ բոլորին է հաջողվում նույնիսկ լիարժեք կրթություն ունենալու պարագայում այնտեղ դասախոսել։ Ալենին տրվեց այդ բացառիկ հնարավորությունը առանց նույնիսկ լիարժեք կրթություն ստանալու իր արդեն իսկ ունեցած գիտելիքների պաշարը ներդնելու եւ կրթելու համարյա թե իր հասակակիցների։ Եվ Թումոն իր համար կյանքի մեծ դպրոց էր, իր մեծ սերն էր կարծես, այնպիսի մեծ ոգևորությամբ, մեծ էնտուզիազմով էր հաճախում։ Ուսանողները պատմում են, թե ինչպիսի ոգևորությամբ, ինչպիսի յուրօրինակ դասախոսություններ էր կարդում, համեմված տարբեր ստեղծագործություններով։
Եվ նույնիսկ իր գոլեգաները խնդրել էին, որպեսզի ներկա լինեն Ալենի դասավանդող դասերին, որպեսզի կարողանան հասկանալ, թե որտեղ է գաղտնիքը, ինչու՞մ է կայանում այդ գաղտնիքը, որ բոլոր ուսանողները համարյա ուզում են անպայման ընկեր Ալենի դասին ներկա Նա լինեն։ պատմում էր ձեզ այդ մասին։ Ալենը շատ համեստ էր իր տեսակով։ Այս շատ լավ հուշում արեցիք ինձ։ Ունենալով այդքան ձեռքբերումներ, այդքան բազմակողմանի զարգացած լինելով, այդքան քաջատեղյակ լինելով գիտության, կրթության, գրականության, ֆիլմարտադրության աշխարհի բոլոր նորույթներին, Ալենը մնում էր անսահման համեստ, նույնիսկ ինձ նյարդայնացնելու աստիճան։ Սարսափելի ինքնակնդադատ էր, չբավարարվող, երբ հարցը վերաբերվում էր կրթության ոլորտին, գրականության ոլորտին, անընդհատ քիչ էր թվում իր գիտելիքները իր համար։ Ամեն անգամ ինձ ասում էր, ինձ չգովես, ես սովորական տղա եմ։ Եվ հավատացնում եմ ձեզ, որ այս ամենի մասին ավելի շատ իմանում եմ իրենից հետո, ավելի շատ իմանում եմ իր դասախոսներից, իր ընկերներից, ավելի շատ շրջապատից, սակայն ամեն օր մեծ սպասումներով էի, թե երբ Ալեն աշխատանքից դու կվերադառնա, որպեսզի երեկոյան խաղաղ ժամին մի բաժակ թեյի շուրջ, երբ տանը բոլորը քնած էին, կարողանայինք մայր ու որդի նստել ու քննարկել օրվա առօրյան։ Յուրաքանչյուրս պատմեինք մեզ հետ տեղի ունեցածը, մեզ անհանգստացնողը, մեզ ուրախացնողը եւ այդ գեղեցիկ երեկոյան զրույցներից կարողանում էի փոքրիկ պատառիկներ գողանալ իրենից, իր առօրյայից։ Երբեմն պիտի ուրախությունը շատ չափազանց բուռն լիներ, որ կարողանար մի քանի բան պատմել իր հաջողություններից։ Անսահման համեստ էր։ Պատկերացնում եք 15 տարեկանում Նոբելյան մրցանակակիրների հետ հատուկ ընթրիքի էր հրավիրված։ Խոստովանեք, որ դա ոչ բոլորին տրված պատիվ է։ Այդ մասին խոսում էր շատ լուր, շատ հանդարտ, կարծես դա այդպես էլ պիտի լինի, ոչ մի արտառոց բան։ Ռոլան մանկապատանեկան փառատոնի ժյուրիի անդամ, չգիտեմ 15 թե դարձյալ 16 տարեկանում։ Եվ նորից այդ հարցին այնպես էր անդրադառնում, որ կարծես դա սովորական առօրյական բոլորի հետ պատահող երևույթ է։ Բանավեճի ակումբներին էր հաճախում եւ պարտադիր հաղթողի դափնիով վերադառնում։ Բոլոր այն առարկաները, որոնց դիպչել են Ալենի ձեռքերը, դրանք մասունքներ են մեր ընտանիքի համար։ Պերֆեկցիոնիստ էր Ալենը, մաքսիմալիստ էր, կատարելություն էր։ Ինչպիսին ինքներ, այդպիսին իր վարքագիծն էր, իր ձգտումները ամեն ինչին մաքսիմումով։ Ոչ մի միջակություն, ոչ մի ասպարեզում Ալենը չէր հանդուրժում։ Ամենակենցաղային հարցերից անգամ դրսևորվում էր իր կարգապահությունը, պունկտուալությունը, մաքրասիրությունը, իր կոկիկությունը։ Ամենափոքր տարիքից դրվածքն այսպիսին էր, երբ դաս էր սովորում, պարտադիր պիտի դասագրքերը, տետրերը եւ օրագիրը կոկիկ դարսված լինեին իրար վրա։ Եվ երբ հարցնում էի, Ալեն ջան, ինչի՞ց է սկսվում դասապրոցեսը, հստակ պատասխանում էր օրագրի լրացումից։ Ալեն որտեղ պիտի դրված լինեն դասագրքեր, տետրերը, սեղանի վերևի աջ անկյունում։ Դուք եք այդպես դաստիարակել, թե նա այդպիսին էր ի վերուստ։ Իր էությունը, իր տեսակն էր այդպիսին, եւ դրան նպաստեց նաեւ դաստիարակությունը։ Ձեր օրինակը։ Որն է աշխարհը փոխելու քո ծրագիրը։ Գրատախտակը շատ խորհրդանշական է, որովհետև երբ պիտի զորակոչվեր բանակ, ընթրիք կազմակերպեց իր եւ ընկերների համար։ Եվ ընկերները տարբեր բարեմաղթանքներ էին թողել այդ գրատախտակին։ Սակայն զորակոչվելու նախօրեին ինքը ջնջել էր այդ ամբողջը եւ վերջում ականատես եղա այդ մի նախադասությանը, որն է աշխարհը փոխելու քո ծրագիրը։ Ալենը փոքրուց վարում էր նոթատետրեր եւ այս միտքը
Մեկն է բոլոր այն խորը փիլիսոփայական վերլուծական մտքերից, որ Ալենը թղթին է հանձնել իր նոթատետրերում, եւ իր նոթատետրերն էլ պիտի լինեին յուրօրինակ, չկրկնվող եւ բացառիկ, որոնք բերում էր աշխարհի տարբեր երկրներից, որ առիթ էինք ունենում մեր երջանիկ շրջագայությունների ժամանակ այցելելու։ Ալենի հետաքրքրությունների շրջանակում էին արվեստը, մշակույթը, կերպարվեստը, ապա մենք սիրով եւ մեծ հաճույքով առաջինը շրջագայում էինք թանգարաններում, պատկերասրահներում, արվեստի մշակույթի բոլոր օջախներում ու մեծ ոգևորությամբ ուսումնասիրում էր, լսում էր մեծ ուշադրությամբ, կլանում էր յուրաքանչյուր դետալ, անպայման ուզում էր լսել ամեն մանրոքի մասին եւ մինչ այդ, մինչ գնալը նա պարտադիր կարգով պիտի ուսումնասիրեր այն երկիրը, այն երկրի պատմությունը, ուր մենք պիտի այցելեինք եւ անպայման թղթի վրա նույնիսկ տպած պիտի ունենար, որ երբ որ մի քաղաքից մյուս քաղաքը եվրոպական շրջում էին գնացքներով, ապա այդ ժամանակը անգամ չկորցներ, ուսումնասիրեր խորությամբ, որպեսզի կարողանար նույնիսկ բանավեճի մեջ մտնել էքսկուրսավարների հետ։ Փայլուն տիրապետում էր պատմությանը, մշակույթին, գրքերի աշխարհին, կերպարվեստին։ Իսկ լեզուները 5 լեզվով խոսում էր գերազանց, ոչ կենցաղային մակարդակի, այլ ցանկացած կոնֆերանսներում կարող էր զեկույցներ ներկայացնել, թե անգլերենով, թե ֆրանսերենով, թե լիտվերենով, եւ ասեմ, որ շատ սուսիկ-փուսիկ, կամացուկ, հանդարտ ավարտեց նաև Լիտվայի համալսարանը։ Նույնիսկ մեզ համար կիսագաղտնի։ Ու երբ որ հետո զարմացանք, ինքը զարմացած մեզ նայեց եւ ասեց, բայց ինչ մի առանձնահատուկ բան կար։ Բոլոր ոլորտներում էր, պարում էր, պրոֆեսիոնալ սպորտով էր զբաղվում, Հայաստանի քարակի չեմպիոն էր, միջազգային կարգի չեմպիոն էր եվրոպական եւ լատինոամերիկյան ոճի պարաձևերում։ Մինչև վերջին օրերը նույնիսկ ամենամոտ ընկերներն այդ մասին չգիտեին եւ միայն ընթրիքի ժամանակ մեծ բացահայտում արեցին, թե Ալենը ինչպես է տիրապետում պարին։ ինչպես էր նա դա հասցնում այդ ամենը համատեղել, հասցնել։ Երբ որ ասում էի, որ Ալենի ֆենոմենը դեռ բացահայտված չէ, ես հենց սա նկատի ունեի։ Եվ երբ ես ինքս էլ ապշահար զարմանում էի, թե մենք դա իսկապես ինչպես ենք կարողանում հասցնել, միաժամանակ մասնակցել թատերական խմբակի, պարի խմբակի, երաժշտության խմբակի, հաճախել տարբեր սպորտային միջոցառումների, լինել սարսափելի խոնար թորնիկ, սիրասուն թորնիկ տատիկի համար, զարմիկների համար լինել հրաշալի եղբայր, ինձ համար լինել անգնահատելի զավակ, ընկերների համար ընկեր, ուսանողների համար դասախոս, դասախոսների համար ուսանող եւ այդ ամեն ինչը հասցնել։ Նույնիսկ ինձ համար չբացահայտված է մնում։ Վերջերս երբ հասցնում, ասում էի Ալին ջան, դու երբ ես հասցնում, տղաս, չէ՞ որ օրը ընդամենը 24 ժամ ունի։ Իրանուշ ժպիտով ժպտում էր ինձ ու ասում, մամ, կյանքն այնքան կարճ է, պիտի ամեն ինչ հասցնել։ Ու երբ ես կիսազարմացած, կիսազայրացած ասում էի, եւ դա ինձ ասում է 20-ամյա երիտասարդը, որի ամբողջ կյանքը դեռ առջևում է, բազմանշանակ ասում էր, մի փոքր ուղում անեմ, մամ, ես արդեն 20 տարեկան եմ։ Պիտի շտապել, ու շտապում էր Ալենը, շտապում էր հասցնել ամեն տեղ, բոլոր ոլորտներում, հասցնել իր սերը տալ, տարածել բոլորին։ Տիկին Նազելի, իսկ ինչպիսին էր Ալենի Արցախը։ Ալենի Արցախը գունեղ էր, իզարմանս ինձ։ Ասեմ, որ մենք երբևէ առիթ չէինք ունեցել լինելու Արցախում եւ Ալենը պիտի լիներ, քանի որ Թումոյում դասախոսելու շրջանակներում տարին 4 անգամ պիտի լիներ տարբեր մասնաճյուղերում։
այդ թվում եւ Ստեփանագերտի Թումոյում, բայց չհասցրեց։ Եվ երբ զորակոչվեց բանակ, գիտեք, ի սկզբանե ասում էր. ես գիտեմ, ես Արցախում եմ ծառայելու։ Միայն մնում է հասկանալ, թե որտեղ կոնկրետ։ Ու երբ քաշեց մատաղիս, կարծես աշխարհը փուլ եկավ գլխիս, որովհետև շատ դառը հիշողություններ ունենք մատաղիսի, Թալիշի հետ կապված։ Կարծես արյունը սառեց երակներումս, բայց ոչինչ չասացի։ Ու երևի որպիսի ինձ հանգստացնի, կիսահումորային բարձրաձայնեց. մամ ջան, դե տղան ծառայելուց մատաղիս պիտի ծառայի, ոչ թե Դիլիջան հանգստյան գոտի։ Փորձում էր ինձ հանգստացնել։ Սիրահարվեց Արցախին մի անգամից։ Ես ինձ համար նորալեմ բացահայտեցի։ Անտրտունջ, առանց մի գրամ բողոքի, առանց մի գրամ անհամաձայնության, պատրաստական, շատ առնական տղայավայել, հայ տղային վայել վճռականությամբ, գլուխը բարձր, հպարտ, գնաց առանց մի վայրկյան իսկ վարանելու, գնաց այն դեպքում, երբ ճակատը դարձյալ բաց, ազնիվ ու պարկեշտ, կարող էր չգնալ, որովհետև երբ փայլուն ավարտեց Մանկավարժական համալսարանի ռեժիսուրայի ֆակուլտետը եւ ընդունվեց Բոստոնի համալսարան, Բոստոնի համալսարանը տալիս էր նրան հնարավորություն ստանալ պետության կողմից տարկետու։ Այսինքն Ալենը ուներ այլընտրանք, Ալենը հանգիստ կարող էր առանց անհարմար զգալու, առանց խղճի խայթի եւ բաց ճակատով մեկնել իր կրթությունը, ուսումնառությունը ստանալու Բոստոնում։ Բայց մի վայրկյան իսկ չվարանեց եւ Բոստոնի համալսարանի ղեկավարությանը պատրաստել էր նամակ մեկնելու նախորդին։ Նամակի բովանդակություններ, ես այդ մասին դարձյալ հետո եմ իմանում։ Սկզբում չգիտեի։ Գրել էր անսահման շնորհակալ եմ միլիոնավոր դիմորդներից նախապատվությունը ինձ տալու համար։ Ինձ համար մեծ պատիվ է, բայց հայրենիքի սահմանները իմ պաշտպանության կարիք ունեն։ Ես պարտավոր եմ գտնվելու հայրենիքիս եւ ազգիս կողքին։ Ես ներողություն եմ խնդրում, բայց չեմ կարող մեկնել։ Հասկանում եք ինչպիսի հայրենասիրություն պիտի լինի երիտասարդի հոգու, ինչպիսի վառ ապագայի նկատմամբ ձգտում հայրենիքի փրկության, որ կատարի այդ քայլը, այդ գիտակցված, այդ բարդ քայլը, ունենալով լուսավոր, պայծառ ու վառ ապագա, բայց ընտրեց եւ ընտրությունը կանգ առավ Արցախի վրա։ Անկեղծ եմ ուզում լինել ձեզ հետ։ Ամբողջ մարմինս դողաց, երբ մատաղիս անունը լսեցի։ Եվ շատ արագ նամակ դիմում պատրաստեցի ինչպես վարչապետի, այնպես էլ պաշտպանության նախարարի անունով։ Շարադրեցի, ներկայացրեցի Ալենի բոլոր տվյալները, ներկայացրի նրա քայլը, թե ինչպիսի քայլ է կատարել, ինչպիսի ընտրության առջև է կանգնել եւ խնդրեցի, որպիսի վերանայեն, որ նման տվյալներով երիտասարդը բոլորովին այլ տեղ կարող է ծառայել նույն Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը։ Եվ շատ միամտաբար այդ մասին բարձրաձայնեցի իրեն ու ստացա շատ կտրուկ պատասխան. մամ չանես, մամ նամակը չուղարկես։ Ես ինձ այստեղ շատ լավ եմ զգում։ Ինձ բոլորը սիրում են, հարգում եւ ընդունում։ 2 անգամ առիթ ունեցանք լինելու Արցախում։ Եվ այնպիսի ոգևորությամբ, այնպիսի հրճվանքով էր ցույց տալիս սարերը։ Միայն իրեն հատուկ գույներ էր տեսնում երևի այդ սարերում։ Երբ ես էի նայում, ինձ համար դրանք ուղղակի սարեր էին, որոնց վրա նույնիսկ ծառ ու ծաղիկ չկար։ Իսկ Ալենն ինձ ասում էր. մամ, նա ինչ գույն ունեն այս սարերը։
եւ դարձյալ հանգստացնում էր։ Մամ տղեն մատաղի սուն կծառայի։ Սիրեց Արցախը։ Իսկ երբ սկսեց պատերազմը, խոսում եք նրա հետ։ Կապ կար։ Չգիտեմ ասեմ ցավոք, թե բարեբախտաբար պատերազմի հենց օրը մենք Արցախում էինք, մատաղի սուն։ Եվ քանի որ թեկուս կարճ ծառայության ընթացքում, բայց Ալենն իրեն փայլուն էր դրսևորել, հրամանատարական կազմը բացառության կարգով թույլ տվեց մեզ տեսակցել Ալենի հետ։ Ու երբ սկսվեց պատերազմը, մենք Արցախում էինք։ Ալենը հանգիստ կարող էր մեզ հետ ապահով մեքենայով տեղափոխվել Հայաստան։ Սակայն նա դա չարեց։ Ճիշտ հակառակը, շատ արագ, հապճեպ, նույնիսկ զորով մեզ համոզելով ճանապարհեց Հայաստան ու մեզանից թաքցրեց, որ պատերազմ է սկսվել։ Մենք լսում էինք այդ դղրդյունը, այդ զարկերի ձայնը, բայց ես երբևէ պատերազմ չտեսած կին էի եւ չէի կարող լիարժեք ընկալել, թե ինչ է կատարվում։ Մի պահ ինձ թվաց, թե երկրաշարժ է։ Հետո այդ խառնաշփոթի մեջ Ալենը շատ արագ կողմնորոշվեց, շատ արագ հասկացավ եւ մեզ խաբելով ճանապարհեց տուն ու ինքը վազքով դեպի Զորամաս։ Բարբերաբար 15-20 րոպեն մեկ զանգում էր ու հարցնում շատ անհանգիստ տոնով. «Մամ, ձեզ մոտ ամեն ինչ նորմալ է։ Մամ, դուք ուր հասաք։ Մամ, դեռ չեք հասել»։ Կարծես գայրաններս բթացել էին, նույնիսկ այդ պարագայում չէի կարողանում հասկանալ ինչու՞մ է տղայիս անհանգստությունը։ Կապ չկար։ Կարծես արտաքին աշխարհից կտրված լինեինք։ Հետո երբ վերադարձանք Հայաստան, նոր հասկացանք, որ արհավիրքի մեջ էինք թողել զավակիս, որ իմ ձեռքերով էի հանձնել ու վերադարձել։ Փորձեցի դրանից հետո զգոնության կոչ անել Ալենին, խնդրել, աղաչել, համոզել, նույնիսկ նամակը կարող եմ ձեզ ցույց տալ, թե ինչպեսի կոպիտ պատասխան ստացա իմ առաջարկի դիմաց։ Հարցրի Ալեն, որ գամ քո հետևից, դուրս կգաս տղաս, առողջական խնդիրներդ լուծի, որոնք թաքցրել էիր ու մեկնել զինծառայության։ Մինչև պատերազմը կավարտվի, որտև կարծում էինք եւ հույս ունեինք, որ մի 4 օր 5 օր պիտի տևի։ Բայց ում մտքով կանցներ, չնայած Ալենի համար հենց 4-րդ օրը ավարտվեց պատերազմը։ Նա ինձ պատասխանեց. ոչ ու չհամարձակվես ինձ մյուս անգամ դասալիկ դարձնես։ Ես լավ եմ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ոչ մի տրտնջալ, ոչ մի բողոք, ոչ մի նվնվոց, գտնվելով այդ սարսափելի պայմաններում մնաց հանգիստ, հավասարակշիռ, պատվախնդիր, գլուխը բարձր ու վեհանձն։ Նույնիսկ գտնվելով պատերազմի մեջ կարող էր ավելի ապահով վիճակ ընտրել։ Նա գերազանցիկ էր ամեն ինչում։ Նա ամեն տեղ առաջինն էր, ինչպես կարող էր հրամանատարության կոչին չարձագանքել առաջինը։ Երբ ասել էին, որ առաջնագծում տղաները սննդի եւ զինամթերքի կարիք ունեն, Ալեն այնքան գիտակցական բարձր մակարդակ ուներ, որ արագ հասկացել էր, որ եթե այդ օգնությունը չհասնի տղաներին, ապա բոլորը դատապարտված են մահվան։ Հրամանատարին հարցրել էր. իսկ դու զգում ես մահվան շունչը։ Այսինքն ինքը մարմնի յուրաքանչյուր բջիջով դա զգացել էր։ Զգացել ու դարձյալ իր որոշման մեջ մնացել հաստատուն։ Եվ նույնիսկ երբ կամավորներից շատերը չէին արձագանքել, Ալենը առաջինն էր լծվել այդ գործին։ Բեռնել բեռնատարը սնունդով, ջրով եւ զինամթերքով, որպիսի հասցնի առաջնագիծ։ Եվ կատարվեց սարսափելին։ Առանց սաղավարտի
առանց զրահաբաճկոնի անմահացավ անօթաչու սարքի հարվածից։ Ալենը կապի վաշտում էր եւ կարող էր մյուսների նման թաքնվել, կարող էր նույնիսկ դուրս չգալ, բայց Ալենը հերոս էր ոչ միայն կոչմամբ, Ալենը հերոս է իր տեսակով, իր եզակիությամբ, իր որդեգրած արժե համակարգով, իր գիտակցությամբ։ Ալենի քայլը դա մահ իմացյալ էր, մահ գիտակցված, որ 21-ամյա երիտասարդը կարողացավ վարկենական վճիռ կայացնել, գնալ դեպի հավերժություն, զգալով անգամ մահվան շունչը, մնալ հաստատակամ, հայրենիքին ծառայելու իր որոշման մեջ, ասացեք խնդրեմ, հերոսն էլ ինչպիսին է լինում։ Մեկ տարիների միայն երջանկության, հպարտության, ուրախության գերագույն զգացումներ ինձ պարգևել Ալենը։ Երբևիցե առիթ չեմ ունեցել աչքերս խոնարհելու նրա վատ վարքի, պահվածքի համար, ճիշտ հակառակը։ Ես այլ կերպ իմ կյանքը չէի էլ պատկերացնում, Ալեն ունենալով ես միայն ճախրում էի երջանկության մեջ։ Այդքան գիտակից, այդքան խելացի, այդքան խոհեմ, ուշիմ, հանդարտ, հարգալից բոլորի նկատմամբ։ Եվ բոլոր հավաքույթներին, երբ առիթ էի ունենում կենաց ասելու, բարեմաղթանքս առաջինը մայրերին լինում էր հետևյալը. բոլորիդ Ալեն եմ մաղթում, երջանիկ է այն մայրը, ով Ալենի նման զավակ ունի։ Եվ այսօր էլ ֆիզիկապես բացակայելով միայն հպարտության զգացում է տալիս ինձ։ Նա երազանք ուներ։ Այո, Կրթական ոլորտը փոխել, բարեփոխել։ Ալենը մեծ մանկավարժ էր եւ գտնում էր, որ յուրաքանչյուր մարդ առաքելությամբ է աշխարհ գալիս եւ կոչում ունի։ Եվ ամեն անգամ կրկնում էր իմ կոչումը մանկավարժությունն է։ Ես պիտի սերունդներ կրթեմ։ Գերագույն հաճույքով էր աշխատում երեխաների հետ։ Երազում էր, որպեսզի Բոստոնի համալսարանում, երբ ստանար 2 մագիստրոսական կոչում, իսկ դարձյալ եզակիներին տրված բան է 2 ֆակուլտետում ուսանել միաժամանակ։ Ալենը 2 ֆակուլտետն էլ ընդունվել էր, կրթության կառավարում եւ սոցիալական աշխատանք։ Երազում էր, որպեսզի աշխատեր ուղիչ աշխատանքային հիմնարկներում դատապարտված անչափահաս երեխաների հետ։ Որովհետև գտնում էր, որ ամենից առաջին այդ երեխաների կյանքում պիտի հեքիաթը ծնվի, որովհետև նրանք հուսահատված են, նրանք կյանքի սխալ ուղու մեջ են։ Եվ իր կոչումը գտնում էր մանկավարժության մեջ։ Ուներ երազանք վերադառնալ կրթությունը ստացած արդեն եւ կրթության նախարար դառնալ, որպեսզի բոլորովին նոր կրթական համակարգ ներմուծի եւ կրթի սերունդներին։ Մենք միասին երազում էինք դպրոց բացել եւ ցավոք այդ երազանքը մնաց անկատար Ալենի համար, բայց ես ամեն ինչ պիտի անեմ, որպեսզի տղայիս փափագը իրականություն դառնա, որովհետև նրա ցանկությունը եւ գաղափարը վեհ էին, մաքուր, ամբից եւ անշահախնդիր։ Մոտորերս գրանցվեց Ալեն Մարգարյան բարեգործական հասարակական կազմակերպությունը, որը պիտի շարունակի Ալենի որդեգրած բարեգործության ուղին։ Քանի որ հիմա արդեն շատերին է հայտնի, որ Ալենը իր ստացած ողջ աշխատավարձը փոխանցում էր հիվանդ երեխաների ֆոնդին։ Նա փոքր, բայց մեծ բարեգործ էր։ Այդքան երիտասարդ տարիքում գիտակցել բարեգործության արժեքը,
Ալենի մեջ մի մեծ մագնիս կար կարծես, որ դեպի իրեն էր ձգտում։ Բնակարանում ամենուր ինքն է, իր աչքերն են, հայացքն է, բարի անսահման խոր եւ տվում է հանդարտեցնում այս փոթորիկը ցավի, խոսում եք նրա հետ, հաշտ եք։ Անկեղծ լինեմ, հաշտ չեմ, որովհետև ամենից առաջ ես մայր եմ, զավակ ծնած, սնած, փայփայած, երազանքներ ունեցող, ես մայր եմ, որ ուզում է գրկել ու ամուր սեղմել իր կրծքին, իր զավակին, և չեմ կարող հաշտ լինել իր որոշման հետ, որը ցավոք այսպիսի ավարտ ունեցավ, որքան էլ, որ այդ հպարտության զգացումը ինձ երկինք բարձրացնի, միևնույն է, կարոտը, որ աշխարհում ամենադաժան զգացմունքն է, այդ դաժան զգացումը խեղդում է, դրանից մեծ տառապանք չի կարող լինել, Ալենը իմ սրտի յուրաքանչյուր բաբախի հետ է, Արյանս յուրաքանչյուր բջիջի մեջ, սրտիս ամեն զարկի հետ, Ալենի հետ զրուցում եմ ամեն վայրկյան, ու հաճախ նույնիսկ ինձ բռնում այն մտքի հետ, որ փոքրիկ Դավիթին կանչում եմ, Ալեն, հետո սթափվում եմ, թե այս ինչ արեցի, տիեզերական կապ կար իմ և Ալենի միջև, դա շատ ավելին էր, քան ուղղակի մայր և որդի հարաբերություններն ու կապը, այնքան ներդաշնակ էինք, կես բառից, նույնիսկ աչքերի հայացքով էինք իրար հասկանում, գիտեր երբ լռի, երբ գրկի ամուր, երբ հեռու մնա, երբ փորձի խոսել, իզուր չէ, որ բոլորը նրան այլմոլորակային էին, ասում ընկերները հումորով, ասում էին բացառված է, Ալեն, դու այս մոլորակից չես, գնալով համոզվում եմ, որովհետև երբ կողքիդ է, թվում է դե շատ օրինաչափ, բայց երբ հիմա հետ հայացք եմ գցում, այն առօրյան, որով ապրում էր Ալենը, ոչ մի վայրկյանը, ոչ մի րոպեն անիմաստ չծախսելով, կրթելով, անընդհատ կարդալով, դիտելով, ստեղծագործելով, եզակի տեսակ էր Ալենը, ֆենոմենալ տեսակ էր։ Ասում են մարդիկ երջանիկ են, միանման, բայց դժբախտ տարբեր։ Եվ յուրաքանչյուր մեկը շատ անհատական է տանում այս հոգեվիճակը։ Բոլորն էլ ճիշտ են, բոլորն էլ արդարացի են, բոլոր նրանք, ովքեր զայրույթի և ցասումի պահին հայհոյում են, բոլոր նրանք, ովքեր գերադասում են լուռ սգալ, բոլոր նրանք, ովքեր գոռում ու բարձրաձայնում են, բոլոր մայրերը անվերապահորեն ճիշտ են։ Շատ դժվար է խորհուրդ տալը, որտև սա եզակի դեպք է, երբ չկան բառեր։ Մի բան կարող եմ պատգամել, մենք պարտավոր ենք գոյատևել, որպեսզի ապրեցնենք մեր տղաների հիշատակը, որտև ապրելը մեզ համար ավարտվեց սեպտեմբերի հենց 27-ին, երբ սկսվեց այս չարաբաստիկ պատերազմը։ Ապրելը բոլորովին այլ բան է, ապրելը դա զավակներիդ ժպիտն է, ուրախությունը, նրանց հաջողությունները, շատ դեպքերում նույնիսկ անհաջողությունները, երբ դու որպես ծնող կարող ես օգտակար լինել քո խորհրդով, քո փորձով։ Ապրելը բոլորովին այլ բան է, մենք ուղղակի գոյատևում ենք և բոլոր մայրերին կոչ եմ անում ուղղակի ապրեցնել զավակների հիշատակը, ով ինչպես կարող է, մեկին սփոփում է երգը, մյուսին երեկույթը, մեկ այլին իր զավակի մասին գրված երգը, իսկ ես կայացրել եմ իմ որոշումը ունենալ Ալեն Մարգարյանի անվան դպրոցը, որը կշարունակի Ալենի որդեգրած ուղին,
նրա դավանած արժե համակարգը, բարության, մարդասիրության, մեծահոգության, հանդուրժողականության մթնոլորտում կրթել ու դաստիարակել մեր սերունդներին, որպեսզի աշխարհում բարությունը տիրի, հնարավորինս քիչ ագրեսիա, եւ մեր փոքրիկների համար առաջնայինը լինի գիրքը, կրթությունը, հարգանքը, եւ այդ ամենը երազում եմ անել բացարձակ անվճար, որովհետեւ կարծում եմ, որ Ալենին այդպես դուր կգար, որովհետեւ Ալենի տեսակը դա անձնուրաց եւ ինքնանվեր տեսակ էր, ամեն ինչ տալ եւ դիմացը ոչինչ չվերցնել։ Ալենը վերջում պատգամ էր թողել, կարծես զգալով, որ չի վերադառնալու։ Սոցիալական ցանցերում գրառում էր կատարել. ինձ համար ամեն ինչ վերջացավ, իսկ դուք իրար շատ սիրեք, գուցե սա վերջն է։ Մի անգամ եւս համոզվում եմ, որ մարգարեական կամ տիեզերական մի լույս կար Ալենի ներսում, որովհետև չի կարող լինել այդպիսի զոգադիպություն, որ երիտասարդը իր նոթատետրում նույնիսկ գրառում կատարի։ Պատերազմն աշխարհի ամենաբարձրաճաշակ սիրահարն է, այն իր գիրկն է տանում լավագույններին։ Այո, պատերազմը կուլ տվեց մեր լավագույն տղաներին։ Բոլորը լույս են, բոլորը ճրագ էին։ Նրանցից յուրաքանչյուրը իր տեղն ուներ, հաստատ իր լուման պիտի ներդներ հայրենիքի զարգացման գործում, անթույլատրելի էր թույլ տալ եռաբլուրի մեծանալը, երիտասարդների քաղաք կառուցվեց, նայում ես ու խենթ անում, վարկյաններ են բաժանում խելագարությունից, երբ նայում ես քարերից ժպտացող այդ անուշ դեմքերին, այդ կարմրաթուշ տղաներին, որ հազիվ 18-ն էին բոլորել։ Շարմ Հոլդինգ ընկերությունը ֆիլմ է նկարում Ալենի կյանքի ու կենսագրության մասին, եւ այդ ֆիլմը պիտի ուղարկվի աշխարհի կարճամետրաժ ֆիլմերի փառատոններին, որպես մեսիջ աշխարհին, որ վերջ տվեք պատերազմներին, որովհետև այս չարաբաստիկ պատերազմների արդյունքում Ալենի եւ նրա նման տղաներ են զոհվում։